ՍԽ օր է հարևան Իրանում։ Իրանցի գեներալ Սոլեյմանի գերեզմանատանը տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով 84 զոհի ու մոտ 300 վիրավորի մասին է հայտնում այդ երկրի ներքին գործերի նախարարությունը։ Բայց առողջապահության նախարարությունը ավելի վաղ 95 զոհի մասին էր հայտնել։ Ըստ Իրանի ներքին գործերի նախարարի, երկու պայթյուն է որոտացել 20 րոպեի տարբերությամբ։ Հենց երկրորդ պայթյունի ժամանակ են եղել ամենաշատ զոհերը։ Ողբերգությունը իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի գեներալ Քասեմ Սոլեյմանիի մահվան տարելիցի ժամանակ է եղել, երբ գերեզմանատանը տասնյակ հազարավոր մարդիկ են հավաքվել։ Իրանցի գեներալը 3 տարի առաջ հենց ողբերգության օրը հունվարի 3-ին էր սպանվել Բաղդադում ամերիկացի զինվորականների կողմից։ Չար ու ոճրագործ դշնամիները հերթական աղետը բերեցին, նրանք պետք է իմանան, որ հետևանքը ծանր է լինելու։ Իրանի հոգևոր ու աշխարհիկ առաջնորդները խոստացել են ամեն գնով գտնելու պատասխանատվության ենթարկել բոլոր մեղավորներին։ Թեհրանը միջազգային իրավական գործընթաց է սկսել։ Կասկածի սլակները առաջին հերթին ուղված են գլխավոր թշնամիների, Միացյալ Նահանգների ու Իսրայելի կողմ։ Վաշինգտոնը շտապել է համ իր, համ Իսրայելի անունից հերքել բոլոր մեղադրանքները ու ցավակցել զոհերի հարազատներին։ Դեռ վաղ է համենայն դեպս մեզ համար ասել, թե ինչն է տեղի ունեցածի պատճառը, բայց ես կուզենայի պատասխանել այն անպատասխանատու մեղադրանքներին, որոնք շրջանառվում են մեր հասցեին։ Միացյալ Նահանգները որևէ կերպ առնչություն չունի դրա հետ։ Այդ հայտարարությունները ծիծաղելի են։ Մենք հիմք չունենք ենթադրելու նաև, թե Իսրայելն է ներգրավված այս ամենի մեջ։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին չեղարկել է Թուրքիա այցը։ Նա հայտարարել է, որ մեկ ուրիշ անգամ ավելի հարմար ժամանակ կմեկնի Անկարա։ Այցը չեղարկելուց հետո Իրանի ու Թուրքիայի նախագահները հեռախոսով քննարկել են Իրանի ողբերգությունը։ Ռեջեփ Թայիպ Էրդողանը դատապարտել է խաղաղ բնակչության նկատմամբ իրականացրած ահաբեկչությունն ու վստահեցրել, Թուրքիան աջակցում է Թեհրանին ահաբեկչության դեմ պայքարում։ Հասմիկ Սերոփյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։